Հիպոթեքային վարկի տոկոսադրույքի մարմանն ուղղվող եկամտահարկի վերադարձը աստիճանաբար կվերանա Երևանում, իսկ մարզերում կպահպանվի։ Խորհրդանը այսօր կառավարության ներկայացրած հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծներ քննարկում։ Ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանը տեղեկացրեց. կառավարության նպատակն է վերանայել համակարգի տրամաբանությունը, դրան հաղորդել լրացուցիչ սոցիալական նշանակություն։ Համակարգի շրջանակներում վերադարձող եկամտային հարկի գումարներն են պրոգրեսիվ աճել, այն տրամաբանությամբ, որ եթե առաջին տարիներին վերադարձում էր 1 միլիարդի դրամ եկամտային հարկ, ապա հաջորդ տարիներին այդ աճը պրոգրեսիվ բնույթ է ունեցել և 2020 թվականին օրինակ կազմել է ավելի քան 5 միլիարդ դրամ։ Հիպոթեքին ուղղվող եկամտային հարկի վերադարձի ծրագիրը ներդրվեց 2014 թվականին կապիտալ շինարարությունը վերակենդանացնելու հիմնավորմամբ։ Այն հնարավորություն է տալիս քաղաքացիներին իրենց վճարած եկամտային հարկը ուղղել առաջնային շուկայից ձեռք բերված հիպոթեքային վարկի տոկոսագումարների մարմանը։ 2018-ին որոշ սահմանափակումներ մտցվեցին։ Ձեռք բերվող գույքի արժեքը չպետք է գերազանցի 55 միլիոն դրամը։ Յուրաքանչյուրը այս ծրագրից կարող է օգտվել միայն մեկ անգամ, և վերադարձվող տոկոսագումարը չի կարող գերազանցել ամսական 500 000 դրամը։ Հիմա կառավարությունը լրացուցիչ սահմանափակումներ է առաջարկում։ 2022 թվականից Երևանի կենտրոն և Արաբկիր համայնքներում կառուցվող նոր շենքերի համար դադարեցնել այս ծրագիրը։ Այնուհետև աստիճանաբար ընդլայնելով գոտիները, մինչև 2025 թվականը ամբողջությամբ դադարեցնել եկամտային հարկի վերադարձը մայրաքաղաքում հիպոթեքով նորակառույցներում բնակարան գնած քաղաքացիների համար։ Ըստ փոխնախարարի, լրացուցիչ մեթոդներ են փորձում ձեռնարկել, որ մարզերում շինարարությամբ զբաղվելը լինի գրավիչ։ Այդուհանդերձ ծավալի վաղ ազատության է զրույցում կառուցապատողների հայկական ասոցիացիան մտահոգություն էր հայտնել, որ եկամտահարկի վերադարձի չեղարկումը կարող է բացասաբար ազդել շինարարության վրա։ Կսկսի վաճառքի տեմպերի էական նվազում, մոտ 70% մենք անկում ենք սպասում վաճառքի տեմպերի, թույլ կամ նոր կառուցապատողները հայտնվում են սնանկության դաշտում։ Այս նույն մտահոգությունը հայտնեցին ընդդիմադիր պատգամավորները այսօր։ Հայաստան Դաշնքից Գեղամ Նազարյանն ու Թադևոս Սավետիսյանը փորձեցին հասկանալ։ Այս որոշումը, ասենք, կխթանի, որ գնան, ասենք, շենքերը ապարանում, Իջևանում կամ Մեղրիում կառուցեն։ Մենք հենց քննարկում ենք այն խոչընդոտները, որոնք այսօր կան և չեն խրախուսում առնվազն մարզերում բնակարանաշինության ծրագրերի իրականացմանը։ Մենակ աշխատաշուկան վերլուծել եք, որտեղ այս ծրագիրը ուղիղ առնչություն ունի աշխատավարձերի հետ, գործազրկության հետ, որտեղ մարզերում ոչ մենակ որ մարդը չի ուզում ապրի, որտեղ Երևանն է ուզում ապրի, այլ չունի աշխատանք այն չափով, ինչ չափով Երևանում կա։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ բազմաթիվ են նաև այն դեպքերը, երբ որ մարդիկ մարզերում բնակվելով հանդերձ ունեն կայուն աշխատանք ու ոչ պակաս վարձատրվող, շատերը հեռավար աշխատանքի շնորհիվ, և որոնք բավական լուրջ եկամտային հարկի գումարներ են վճարում ու կապված են իրենց հայրենի շրջանի մարզի քաղաքի հետ։ Ընդդիմությունը առաջարկեց օրենքը փոփոխելու փոխարեն ավելի հեշտ տարբերակ կիրառել։ Կենտրոնը բեռնաթափել, նոր շին թույլտվություններ չտալով։ Իշխող քաղաքացիական պայմանագրում էլ խնդիրներ տեսնում են օրինագծում։ Ըստ Հովիկ Աղազարյանի, սա հակասոցիալական, հակատնտեսական նախագիծ է։ Աղազարյանը առաջարկում է հեշտ ճանապարհով գնալ, 55 միլիոնի շեմը իջեցնել, ինչը ի դեպ նաև ընդդիմադիր Վահե Հակոբյանի սրտով էր։ Անհանգստություն ունեմ, որ 1-2 տարվա ընթացքում բյուջեի վրա բեռը կհասնի միջև 100-150 միլիարդ դրամի։ Չունենալով հստակ մարզերի զարգացման ծրագիր և չունենալով այլ ծրագիր սոցիալական բնույթի, որ իրանք փոխարինի, այսօր մեղմասած ճիշտ չէ այս ծրագիրը թույլ տանք։ Այո, ես պետք է համաձայնվեմ նաև Հովիկ Աղազարյանի հետ, որ շեմը եկեքիչ անցնենք, 35-40 միլիոն սարքենք, հետադարձ գումարը նույնպես իջացնենք 1.5 միլիոնից, բայց ոչ Երևանից հանենք։ Օրինագծի համազեկուցող իշխող խմբակցությունից Բաբկեն Թունյանը բոլոր մտահոգությունները լսելուց հետո բացատրեց. այս փոփոխությունների հիմնական նպատակը հանրային միջոցների ավելի արդյունավետ բաշխումն է։ Օրինագիծը այսօր առաջին ընթերցմամբ է քննարկվում, քվարկությունը նախատեսված է վաղը։ Հեղինակները չբացառեցին առաջարկների դեպքում գուցե փոփոխություններ մտցնեն նախագծում։ Thank you.